Շուշին եղել է եւ մնում է մշակութային կենտրոն ոչ միայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այլև հարակից երկրների համար։ Վստահեցնում է Շուշիում գործող Նարեկացի արվեստի միության թատերական խմբի ղեկավար Վլադիմիր Գևորգյանը։ Արվեստը ինքնին արդեն ուզենք այլ, մենք էլ մեր փորձում ցույց տալու, որ ունենք մշակույթ։ Օրեր առաջ Շուշեցի երեխաները Թումանյանի անվան տուն թանգարանում բոլորին զարմացրեցին Թումանյանի հառաչանքը ստեղծագործության հիման վրա բեմադրված ներկայացմամբ։ Թումանյանի ցանկացած գործել այսօրվա է։ Շուշեի երեխաների յուրաքանչյուր հաջողությամբ ապրում են կենտրոնի աշխատակիցները։ Նրանցից մանրանկարչուհի Լուսինե Չալումյանը Երևանցի է, տեսել է Շուշին ու սիրահարվել։ Շուշին ամեն անգամ յուրովի է նկարագրում, այն համարում է չբացահայտվածքին։ Շուշին յուրովի են ընկալում նաև տիկին Չալումյանի սաներից յուրաքանչյուրը, չի թաքցնում, իր սաներից շատ բան է սովորում։ Մենք արդեն պխտոտվել ենք սենց թելենց, բայց երեխին անմերին մակուրանց մտածելու ենք սենց դնիմեն են, ինչ որ իրանուսկում ենք։ 12-ամյա Յուլիայի ամենասիրելի վայրը Նարեկացի արվեստի միությունն է։ Չի թաքցնում, քաղաքում իր հասակակիցների համար հետաքրքիր վայրեր չկան, բայց անկախ ամեն ինչից չի ցանկանում հեռանալ Շուշիից։ Մենք այստեղ նկարում ենք, զբաղվում ենք տարբեր բաներով, այի օրինակը մեր էս մրցույթը, որի մենք մասնակցել ենք Վրաստանում։ Նարեկացի արվեստի միության սաները Վրաստանում նախատեսված ցուցահանդեսում կներկայացնեն թղթից պատրաստված իրենց գեսները։ Կենտրոնն ունի նաև փայտե գործության, լուսանկարչության և երգի խմբակներ, որոնք նույնպես պատրաստվում են ցուցահանդեսների։